Ես ուզում եմ, որ մենք ճիշտ գնահատենք մեր ուժերը։ Ես ուզում եմ, որ մենք իրականում ռացիոնալ լինենք, հասկանանք, թե ինչն է հնարավոր այսօր, ինչը հնարավոր չի։ Ելնելով դրանից մենք պետք է հասկանանք, որ այսօրվա վիճակով մենք կանգնած ենք ընտրության առաջ, կլինի Հայաստանը, թե չի լինի այս մեր եղած Հայաստանը, հա։ Եւ իհարկե ես դեմ եմ իրական Հայաստանի հասկացողությանը ի սկզբանե։ Ես կողմ եմ իրավական Հայաստանին։ Մենք պետք է ստեղծենք այդ իրավական պետությունը, մենք պետք է պահպանենք մեր եղած Հայաստանը, մենք պետք է ուժեղանանք, մենք պետք է համախմբենք։ Եւ այդ պարագայում միայն մենք հետագայում ճշտելով, նորմալացնելով հարաբերությունները հարևանների հետ, մենք կարող ենք միջազգային կազմակերպությունների միջոցով կարողանանք հասնենք մեր նպատակներին, այն իրական նպատակներին, որոնք որ կլինեն իրական նպատակներ։